Բարի երեկո, խոսքի իրավունքը եթերում է եւ զրուցելու ենք հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ։ Բարի ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Բարի երեկո, ես էլ եմ շնորհակալ։ Մեր սև հոգսերը, ձեր վարթագույն բաբջկաները, ձեր այս արտահայտությունը այսօր շատ լրատվամիջոցների վերնագրերում էր։ Ինչ սև հոգսերի մասին եք ասում, առօրյա հոգսեր չեն մեր երկրի հոգսերը։ Շնորհակալ եմ հրավերի համար, ուրախ եմ մշտապես ձեզ մոտ հյուրընկալվելու համար, գիտեք, Եվ որ ասում եմ մեր սև հոգսերը, ի նկատի չունեմ հենց իմ կամ հանրապետականների կամ սևերի սև հոգսերը, այսպես ասած, հա։ Հոգսերը հատուկ են Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։ Այն քաղաքացու, որը 1 տարի առաջ հույսեր էր կապում Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու հետ, այն քաղաքացու հոգսերը, որ անվերապահ հավատում էր գործող վարչակազմին, այն քաղաքացու հոգսերը, որի միամտությունը լավատեսությունը դեպի ապագա, բարդ խնդիրները հեշտ լուծելու կարողությունների հավատը ներշնչեց Նիկոլ Փաշինյանը, եւ այս 1 տարվա ընթացքում այդ հոգսերը միայն շատացել են։ Այս հայտարարությունը քաղաքական չէ, դիտարկեք այն որպես քաղաքացի Աշոտյանի քաղաքացիական հայտարարություն, որովհետեւ եւ իմ եւ իմ շրջապատի եւ այն բազմաթիվ մարդկանց կյանքում, ում հետ ես շփվում եմ, դեպի լավը ոչինչ չի փոխում։ Բայց կենցաղայինից զատ կա նաև խնդրի արտաքին քաղաքական անվտանգային հարցը։ Սեյֆ հոգսերի նկատի ասելով, ի նկատի ունենք նաև այն բազմաթիվ մարտահրավերները, որ շրջապատել են Հայաստանը մշտապես, իսկ այսօր նրանց դիմագրավելու համար համարժեք քայլեր այս իշխանությունները չեն կատարում։ Խոսքը եւ արցախյանական կամ արցախյան կառավարման եւ երկրի ներսում տիրող ոչ առողջ բարոյե հոգեբանական մտնոլորտի մասին է։ Տեսեք, մեր քթի տակ է Իրանը, որի շուրջ ծավալվում է հսկայական աշխարհակահաղական process, հա։ Հնարավոր արճակատումը Իրանի եւ ԱՄՆ-ի կամարեմուտքի միջև բոլոր վերլուծական կենտրոնների սցենարների անվտանգային մարտահրավերների կիզակետում է։ Ո՞նց է մեր երկիրը պատրաստ դրան։ Այս ներքին պարակտումներով, այս անառողջ սոցիալ-տնտեսական միջավայրով, Արցախի եւ Հայաստանի միջև սեպ խրելով, երկիրը սպիտակների եւ սևերի մշտական բաժանման ենթարկվելով, ո՞նց են, ինձ հետաքրքիր է, ո՞նց են մեր իշխանությունները պատրաստ ոչ միայն երկում, հա, Ադրբեջանի հետ հնարավոր բախումներ, այլ ընդհանրապես գլոբալ մեր կողքը տեղի ունեցող ու շատ վտանգավոր process-ների։ Բացի նրանից, որ Նիկոլ Փաշինյան ԱԺ-ում ակնարկեց, որ իրանական սահմանը կարող է փակվել, ուրիշ ինչ է մտածում մեր կառավարությունը։ Եվ այս հայտարարությունը իհարկե ինչու դարձավ վերնագիր, որովհետև ամփոփեց իր մեջ իրական խնդիրները եւ կառավարության անհամարժեքությունը այդ խնդիրների։ Լավ, տեսեք, վարչապետը ոչ թե ուզում է ուժեղ իշխանություն, այլ տոտալ իշխանություն, դուք եք ասել, Հայաստանում մեր իշխանությունները փորձում են ձևավորել տոտալ վերահսկողության երկիր։ Երբ դուք եք սրա մասին ասում, պարոն Աշոտյան, մարդկանց մոտ հարց է ցակում, իսկ ձեր ժամանակ ինչպես էր։ Այդ հարցը տեղին է, որովհետև այս իրավիճակում, երբ որ 100 հազարավոր մարդիկ հիասթափվում են գործող իշխանություններից, ուզում են գտնել իրենց քաղաքական ճաշակի հանգրվանը, հա։ Բազմաթիվ հազարավոր մարդիկ արդեն հիասթափվում են Նիկոլ Փաշինյանից, բայց դեռևս չեն գտել այն քաղաքական հենարանը, պլատֆորմը, ուժին, որին կարող են վստահել իրենց քաղաքական ամակրանքը։ Եվ այստեղ հանրապետականը գալիս է եւ իր ինքնախոստովանությամբ, որոշակի խնդիրների, որոնք եղել են, եւ իր ռեբրենդինգով, եւ իր ժողովրդական լեզվով ասած թասիբով եւ նամուսով, որով այս 1 տարի դիմացավ այս առելի քաղաքական։ Բայց ասել եք, որ սանրվածքը չեք փոխելու։ Սանրվածքը չեմ փոխելու, չէ։ Վերաբրենդավորում ի նկատի չունենք, չէ՞, մի արտաքինի փոխում, փոփոխություն, բայց ուժեղ իշխանությունը պետք է մեր երկրին։ Ինչքան էլ սահմանությունը քննադատվել է, չի քննադատվել, ասում են Սերժ Սարգսյանի հակով կարած կոստյում է, այն Անդրես Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չհրաժարվեց ուժեղ գործադիր իշխանության բուրգից, ինչը մեզ համար նորմալ էր, իսկ իր դեպքում իր քննադատության թիրախ այսօր դարձել է իր ռեզգեստը, բայց տոտալ իշխանություն, տոտալ նշանակում է չի կարող լինել Հայաստանում մի բան, մի մարդ, մի ինստիտուտ, մի օղակ, մի համայնք, որը չպետք է ենթարկվի վարչապետին։ Ինչ է նշանակում
իրենց հոգեբանությունը հասկանալու համար ընդամենը հիշեցնեմ մի ֆրազա, որը վարչապետը սիրում է կրկնել. Կա արդյոք Հայաստանում դատավոր, որ իմ ասածը չանի։ Այդ կա արդյոք ինչ-որ մեկը, որ իմ ասածը չանի, այսօր դա կարող է լինել դատավոր, երեք դա ռեկտոր էր, վաղը դա Աբովյանի քաղաքապետը կարող է լինել եւ այլն, այս սա է տոտալ իշխանության ձգտելու իրենց բանաձևը։ Փաշինյանի ձեռքը երեք կրակն ընկած պաշտոնյաների անուններ տվեցիք այսօր, Տոնոյան, Մնացականյան եւ Վանեցյան։ Այ ինչով են կրակն ընկել այդ մարդիկ, այդ խնդրեմ ասեք, սա մեկ, եւ երկրորդ, իսկ եթե ձեր նշած անունները վաղը հրապարակավ ասեն, որ դա այդպես չէ։ Իրանք այսօր էլ կարող են ասել, որ դա այդպես չէ։ Եվ բնականը ես նաեւ ակնկալում եմ, որ իրանք այդպես պետք է ասեն, որովհետեւ արդեն 1 տարի է այդ պաշտոնյաները ստիպված են սվաղելու, կներեք բառիս համար, լղոզելու վարչապետի մեղմ ասած անհաջող եւ իրականությանը չհամապատասխանող բազմաթիվ հայտարարություններ։ Թարմ օրինակ եք ուզում, խնդրեմ, Արցախյան բանակցությունների հետ կապված Նիկոլ Փաշինյանի սկանդալային հայտարարությունը, որ Արցախի իշխանությունները տեղեկացված չեն եղել, հա, դրանից սկսած Զորաբ Մնացականյանի շատ հստակ քաղաքական մեսիջը, որ այդպես չէ։ Մյուս օրինակը կարող եմ բերել, երբ որ ապրիլյան պատերազմն էին քննադատում Դավիթ Տոնոյանի հրապարակավ արձագանքը, դավադիր ուժերի մասին արձագանքները, պետական դավաճանության մասին, եւ խնդիրը անձնավորությունների մեջ չէ, երբ որ ես ասում եմ Տոնոյան, Վանեցյան, Զորաբ Մնացականյան, խնդիրը այն չէ, որ այդ անձանց փորձում եմ առանձնացնել կամ ինչ որ կուլուարային ինտրիգ եմ մցնում իրենց։ Իրենք իրենց հարաբերությունները վարչապետի հետ, դա ինձ քիչ է վերաբերում կողքից, բայց պատահական չէ, որ այդ երեք անուն եմ տվել, որովհետև ի նկատի եմ ունեցել երեք պետականաստեղծ կառույց Հայաստանի համար, համակարգային պետականաստեղծ կառույցներ են՝ Պաշտպանության նախարարությունը, Կապչունիով է ղեկավարը, Արտգործ նախարարությունը, Կապչունիով է ղեկավարը, Ազգային անվտանգության ծառայությունը, Կապչունիով է ղեկավարը։ Եվ այս համակարգաստեղծ կառույցները անկախ օրվա իշխանություններից մշտապես եղել են պետության կայունացնող սյուներից։ Եվ այո, կրակն են ընկել, որովհետև ամեն անգամ, իրենք առաջին անգամ վարչապետից լսում են բաներ, որոնք վերաբերում են իրենց ոլորտներին, եւ հետո ստիպված փորձում են հանրային դաշտում եւ իրենց դեմքը պահել եւ պրոֆեսիոնալիզմը պահել եւ չգնալ կոնտր, այսպես ասած, իրենց կառավարության ղեկավարին, թող հանգիստ հերքեն այս հայտարարությունը, իրենց հերքելով միայն կհաստատեն այն հանգամանքը, որ մենք պետք է նաև հասկանանք, որ պետությունը ու իշխանությունը տարբեր բաներ են։ Այդ երեք կառույցները պետականաստեղծ կառույցներ են, նորից կրկնեմ, անկախ իրենց ղեկավարների անձից, որոնց նկատմամբ նույնպես ունեմ քաղաքական եւ քաղաքացիական արգանք իհարկե։ Ասել եք, որ թյուր է կարծիքը, թե Փաշինյանի ձեռքը կրակն են ընկել Ռոբերտ Քոչարյանը եւ նրանք, ովքեր Փաշինյանի հետ համաձայն չեն։ Կարծիքներ էլ կան, որ հակառակն է, Ռոբերտ Քոչարյանին բզբզալով, կներեք բառիս համար, իշխանություններն են կրակն ընկել։ Այ որքանով է ճշմարտանման այս պնդումը։ Կարծում եմ, ճշմարտությունը ինչպես հաճախ է լինում, ոսկեմ կներեք, ոսկեմ միջինի մեջ է։ Իհարկե, եւ Ռոբերտ Քոչարյանն է խոստովանել, որ եթե չլիներ իր հանդեպ հարուցած այս աղմկահարույց եւ հակաիրավական պրոցեսը, ապա նա չէր մտածի ակտիվ քաղաքականություն վերադառնալու մասին։ Հա, ջինը շշից Քոչարյանի քաղաքական վերադարձի ջինը հանել է Նիկոլ Փաշինյանը։ Ու ոչ մի կերպ չի կարողանալու առանց այդ մարդու քաղաքական որոշմամբ նորից բերել ստատուս կվոյի։ Խնդիրները, որ այդ պրոցեսը ստեղծեց Հայաստանի համար, ինչպես արտաքին քաղաքական են, ակնհայտ է, այնպես էլ ներքին քաղաքական։ Եվ Նիկոլ Փաշինյանը հիմա փորձում է սանձել այն քամին, որը ծնել է, օրինակ, հա, Քոչարյանի ազատ արձակելու որոշման օրը կամ հաջորդ օրը հայտարարել դատարանների շրջափակման կամ վեյտինգի մասին կամ դատաիրավական բարեփոխումների մասին, նա շատ լավ հասկանում է, չէ՞, պարզապես հաշվարկ է արել, որ այդ քամին փորձի ուղղորդել դեպի այն process-ների արագացում, որ իրեն ձեռնտու են։ Բայց կարծում եմ, այս իրավիճակում նա կրկին սխալ է հաշվարկել։ Եթե Նիկոլ Փաշինյանը պետք է զբաղվեր Ռոբերտ Քոչարյանով կամ Սերժ Սարգսյանով, ապա բացառապես մի հարցով նա պետք է զանգեր Քոչարյանին կամ Սարգսյանին,
ասել տղեր, Ղարաբաղի հարցը բոլորիս հարցն է, պաշտպանության հարցը բոլորիս հարցն է, ձեր տեսակետներն եմ ուզում, պատմեք ինձ ինչ է եղել, եկեք հանդիպենք կամ խոսենք, սա միակ թեման կարող է լինել, որը կորը կապացուցեր, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե քաղաքական գործիչ է, այլ պետական գործիչ, իդեպ նույնը կարող էր անել նաև Լևոն Տեր-Պետրոսյանի հանդեպ, բայց հիշում եք այդ հայտնի իր արտահայտությունը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը այո եկավ ինձ մոտ Ղարաբաղից ինչ-որ բաներ ասաց, բայց ես սաղ գիտեի, ես ամբողջին տիրապետում էի, այդ մեծամտություն Ղարաբաղյան հարցին տիրապետելու համար տարիներ են պետք, եւ անգամ այն հանգամանքը, որ դուք վարչապետ եք ու ունեք այդ ամբողջ ծրարը, այսպես ասած, այդ ամբողջ պապկեն, չի երաշխավորում, որ դուք հասկանում եք, ինչ որ դուք կարդում եք։ Շատ լավ։ Եվ երկրորդը, բացի կարդալուց, կա նաև կուլուար, կա նաև խոհանոց, բանակցությունների խոհանոցը երբեմն ավելի կարևոր է, քան այն փաստաթղթային ձևակերպումները նախագծային, որ այդ պահին դրված են եղել սեղանին։ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի հանդիպման մասին խոսելիս այսօր ասել էի, որ համատեղ քաղաքական օրակարգ չկա, իսկ չի էլ լինելու։ Ես ասացի չկա, բաց թողնելով դիտավորյալ լինել չլինելու հնարավորությունը։ Երկուսն էլ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության պատմության մեջ, նորագույն պատմության մեջ անձնական լոմա ներդրում ունեցող մարդիկ։ Երկուսն էլ ունեցել են այնպիսի հարաբերություններ, որ երրորդ մարդկանց խառնվել այդ հարաբերությունների մեջ, մատի ու մատանու արանքը մտնելու անհաջող եւ անշնորհակալ փորձ է դիտարկվելու։ Երկուսն էլ ունեն բավականաչափ տղամարդկություն, չհրաժարվելու իրենց ընկեր վաղեմի ընկերությունից եւ միաժամանակ տղամարդկություն առերեսվելու այսօրվա մարտահրավերների հետ։ Այս ամբողջը իմի բերելով, բնականաբար ես այսօր էլ չեմ բացառել, որ այդպիսի քաղաքական օրակարգ կարող է լինել եւ Ռոբերտ Քոչարյանի եւ քաղաքական այլ բևեռների եւ ուժերի միջև հանրապետականի մասնակցությամբ ապագային միտված օրակարգ։ Օրակարգ, որի նպատակը չի լինելու չարախնդալ այսօրվա կառավարության թուլությունների, սխալների վրա, այլ քննադատությամբ նախ եւ առաջ կանխել այդպիսի կործանարար սխալներ։ Իսկ եթե կառավարությունը ունակ չի լինելու շտկել այդ սխալները, եթե այդ սխալները բերելու են Հայաստանի եւ Արցախի կենսական ֆունկցիաների խաթարմանը, բնականոն գործունեության խաթարմանը, ապա բնականը իրենց պարտքն է լինելու նախ եւ առաջ քաղաքական ակտիվության մակարդակը բարձրացնել մի քանի աստիճան, որովհետեւ եթե Աստված մի արած է, ինչ որ մի բան անդառնալի դարձավ մեր երկու պետություններում, ապա այդ փլատակների տակ մնալու ենք բոլորս, եւ շատ քիչ սփոփանք է լինելու, որ դրա մեղավորությունը Նիկոլ Փաշինյանի վրա է, որովհետեւ կապ չունի ով է մեղավոր, եթե դու բոլորով հանդերձ պետություններով հանդերձ մնացել եք ճգնաժամի ու փլատակների տակ։ Այսօրվա հրաժարականները ձեզ որ ժանրից էին, արտահայտության նախարարն ու ԲԴԽ-ի նախագահի պաշտոնակատարը, օրինակ դեպս անակնկալ կերպով հրաժեշտ տվեցին պաշտոններին։ Անկեղծ ձեզ խոստովանեմ, որ ինձ համար ավելի անակնկալ էր այն հանգամանքը, որ Զեյնալյան Արտակը համաձայնեց այդպիսի երկար, այս մի տարուց ավել, հա, աշխատել Նիկոլ Փաշինյանի կառավարությունում, քան այն հանգամանքը, որ նա հրաժարական տվեց այսօր։ Ես ավելի շատ զարմացած էի, որ Զեյնալյան Արտակը, որը նաև իմ ուսանողական ընկերն է, նաև մենք գործընկերներ ենք եղել ազգային ժողովում եւ այլն, համաձայնել էր աշխատել այս քաղաքական կոնֆիգուրացիայով, դա ինձ համար զարմանք էր, ու այդքան երկար դիմանալը երկրորդ զարմանքն էր։ Ուստի իր հրաժարականն եմ ես, Կուխնյան, խոհանոցը չգիտեմ, չգիտեմ ինչ է կատարվում կառավարության կաբինետներում կադրային նշանակումների ժամանակ, բայց իր հրաժարականը այս հիմնավորման ավելի բնական եմ ընդունում, քան իր աշխատելն այնտեղ։ Ձեր քաղաքական ուժի կողմից նախագահ ընտրված Արմեն Սարգսյանի գործողությունները վերջին շրջանում խիստ քննադատության են արժանանում շատերի կողմից, ամենայն դեպս մամուլում, մասնավորաբար Վահե Գրիգորյանին ՍԴ անդամ առաջադրելու պատճառով։ Դուք փոշմանել եք, որ Արմեն Սարգսյանի օգտին եք քվեարկել։ Այո։ Առանց հետևելու շատ կարճ պատասխանեմ ձեր հարցին։ Այո, ես անձամբ ոչ միայն փոշմանել եմ, այլ որպես մարդ, որ իր օգտին քվեարկել է եւ ունեցել է ակնկալիքներ, իրավունք ունեմ պահանջելու իմ երկրի նախագահից, որպեսզի նա կուլ չտար
այսպես ասած, ազգային ժողովի վրա հակասահմանադրական հարձակումներ հոկտեմբերի 2-ին, որպեսզի նա կուլ չտար այն ազգային ժողովի կանոնակարգ օրենքի փոփոխությունը, որը ընդունվեց, բայց նա ձգեց միջև վերջ սահմանադրականությունը օրենքի դիտավորյալ դնելով հարցականի տակ, իսկ ՍԴ-ի որոշումը գիտենք, որ սփռել է լույս այդ օրենքի օրինականության վրա, որպեսզի թույլ չտար դատարանների վրա այսպիսի հարցակում։ Իր կողմնակիցները, իր սակավաթիվ կողմնակիցները, Արմեն Սարգսյանի, ասում են, այդ ինչ սահմանադրություն եք թողել, որ այդ մարդը ինչ էլ անի։ Առաջինը, այդ սահմանադրությունը կար, որ Արմեն Սարգսյանը համաձայնել է դառնալ նախագահ։ Նա եկել է նախագահի պաշտոնի համաձայնություն տալու, իմանալով իր սահմանադրական լիազորությունները։ Երկրորդը, նախագահի լիազորությունները այսօրվա սահմանադրությամբ լրիվ բավարար են, որպեսզի նա առնվազն քաղաքական հայտարարություններով կարողանա տեղը նստացնել իշխանությունների այն ճյուղին, որը խախտում է սահմանադրական ուժերի սահմանադրական բալանսը։ Մենք չունենք երկրում սահմանադրության երաշխավոր, և խնդիրը բացարձակապես ՎԱՀԵ-ի վերա առաջադրման մեջ չէ, դա շատ փոքր հարց է, որտեղ արդեն կներեք գործող նախագահ իր անձնական հարգանքի ու արժանապատվության հաշվին այդ զողովություն արեց։ Իմ պահանջները, իմ ակնկալիքները կոնստիտուցիոնալ սահմանադրական էին, ԱԺԵ-ի վրա հարցակում, ընդունված օրենքի դիտավորյալ հետաձգում, դրանով թույլատրելով արտահերտ ընտրությունների վաղաժամ անցկացում և դատարանների վրա գործադիր իշխանության կողմից կազմակերպված հարցակում։ Ուր էր նախագահը իմ երկրի համար այս կարևորագույն 4 շրջադարձային էջերի ժամանակ, ուր էր իր ձայնը, ուր էր իր սահմանադրական առաքելությունը, և այս հարցերը պատմության հարցեր չեն լոկ։ Ես վստահ եմ հերթական իշխանապողությունից հետո Հայաստանում և հոկտեմբերի 2-ի հետ կապած, և դատական իշխանության վրա գործած հարցակման հետ կապած, և բազում այլ հարցերով այս իշխանությունը, գործող իշխանությունը հաջորդին ու ժողովրդին պատասխանը տալու։ Ասում եք, իշխանությունը լուրջ խնդրի է բախվել դատավորների մեծ մասի վրա դոսիե նույնիսկ չունի։ Կարծում եք, պրոցեսը սկսելուց առաջ բավարար չափով չեն ինֆորմացվել նոր սկսել այդ պրոցեսը։ Տեսեք, երբ որ Նիկոլ Փաշինյանը փորձում էր վերջերս բացատրել իր այդ ապօրինի հրահանգը, շրջափակել դատարանները, այն հանգամանքով, որ նա ուզում էր իբր ցույց տալ, որ նա ազդեցություն չունի դատարանների վրա, խաշած հավից իծաղը գալիս է այդ հիմնավորման ժամանակ, որովհետև եթե դու չունես ազդեցություն, ապա Քոչարյանի հանդեպ կայացած որոշումը դրա լավագույն ապացույցն է։ Եվ այդ բացատրությունները ոչ մի լուրջ մարդու մոտ որևէ նստվածք թողնել չեն կարող, որովհետև ակնհայտ էր, որ այդ հրահանգը, այդ նախաձեռնությունը բոլորովին այլ նպատակներ էր հետապնդում, բոլորովին։ Մի տարի Նիկոլ Փաշինյանը իր տակն ունի ոստիկանություն, դատախազություն, ԱԱՑ։ Եթե կան դատավորներ, որոնք այսօր կոռումպացված են, ապա բարի եղիր, բռնիր ու պատժիր։ Եթե կան դավադիր ուժեր, որոնք պատերազմ էին հրահրում, բռնիր ու պատժիր, ձև տուր մենք էլ պատժենք այդ մարդկանց, ովքեր դավաճան են։ Բայց եթե դու պարզապես խոսում ես ու քո խոսքի արժեքը ինքդ չես գնահատում, ապա ինձ կբացատրեք, ինչու պետք է այդ խոսքը ինձ համար արժեքավոր լինի, եթե նա արժեքավոր չէ, այլևս այն մարդու համար, ով այդ խոսքերը արտաբերում է։ Ապրիլյանի քննիչ հանձնաժողովի պահով, արդյոք Սերժ Սարգսյանը պատրաստ է գնալ հանձնաժողով, եթե նրան հրավիրեն, և արդյոք ունի ասելիք հանձնաժողովին։ Կոնկրետ որոշում մասնակցել չմասնակցելու կկայացվի, երբ որ հանձնաժողովը պաշտոնապես ընդունված կարգով կդիմի, կհրավիրի երրորդ նախագահին այդ քննարկմանը։ Հանձնաժողովի ստեղծումը, այսօր էլ եմ ասել, ուզում եմ կրկնել, որ այդ վերջի պահի ջոկերներից էր, որ Նիկոլ Փաշինյանը հանեց իր գրպանից և «Ախ, դուք տենց եք ձեզ պահում, դե ես էլ սենց կանեմ թեմայի շրջանակներում», այսպիսի մանկապատանեկան բարդույթների մեջ պետության, բանակին, պաշտպանունակությանը հսկայական վնասներով հղի քայլերի է դրդում։ Այո, մինչև ապրիլյան պատերազմ բանակում եղել են խնդիրներ։
ապրիլյան պատերազմը, ինչպես յուրաքանչյուր պատերազմ, յուրաքանչյուր երկրում բացահայտում է այդ խնդիրները։ Այդ խնդիրների բացահայտումից հետո եղել են գործողություններ, որոնց մասին դրական գործողություններ, որոնց մասին խոստովանել է անգամ ժամանակին իր անունով հայկական ժամանակում խմբագրականներ գրող Նիկոլ Փաշինյանը, այդ թերթերը կան։ Այսինքն դասերը քաղվել են։ Եվ ամենակարևորը, արդյոք Հայաստանի ու Արցախի բանակների հրամանատարական կազմը, Աստված մի արած է, հաջորդ պատերազմական գործողությունների ժամանակ, որոնցից ոչ ոք երաշխավորված չէ, կաշկանդված ու պարալիզացված, կաթվածահար չեն լինելու իրենց օպերատիվ որոշումներ կայացնելու կարողությունների մեջ, աչքի տակ ունենալով, որ պատահականորեն ստեղծված մի հանձնաժողով, ոչ մեկին չեմ ուզում նեղացնեմ, պատահական բառը բացատրեմ ինչ է նշանակում, ազգային ժողովում ընտրված խմբակցությունները իրենք են տալիս անունները այդ հանձնաժողովի անդամների, այդ մարդիկ պրոֆեսիոնալ չեն, ազգային ժողովը քաղաքական մարմին է, այդ ինչ է ուզում բացահայտի Նիկոլ Փաշինյանը, այդ ինչ կա այդ պապկեքի մեջ, որ դա չի կարողանալ դատախազությամբ, ոստիկանությամբ կամ ԱԱՑ-ով, այդ ինչ պետք է նոր բան ասի ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը, որը բաղկացած է ոչ պրոֆեսիոնալներից, այդ ոչ պրոֆեսիոնալ բառը պետք չի խրտնել, ես էլ այդ հարցերում ոչ պրոֆեսիոնալ եմ, բայց հաստատ իրանցից հազարապատիկ պրոֆեսիոնալ եմ, եթե խնդիրը պետք է դիտարկել արտաքին քաղաքական միջավայրի մեջ նաև։ Սերժ Սարգսյանը չունի թաքցնելու բան, ոչ ապրիլյան պատերազմին նախորդող, ոչ ընթացքի, ոչ էլ հաջորդող ռազմաքաղաքական և աշխարհաքաղաքական իրավիճակի մասին, բայց այստեղ ուզում եմ այս առիթով ևս մի կարծում եմ կարևոր բան ասել։ Այն, ինչ որ անում են Արցախի հերոս Մանվել Գրիգորյանի հանդեպ, բացարձակ կապ չունի դատելու պրոցեսի հետ։ Դա ավելի շատ խոշտանգում է հիշեցնում, իմ անձնական կարծիքն եմ ձեզ ասում, քան դատական պրոցես։ Կրկնել եմ ու կրկնում եմ այսօր, եթե մեղավորներ կան, ապա իրենք պետք է պատժվեն, չոտնարված չլինելով իրենց արժանապատվության մեջ։ Պատժիր, բայց մի նսեմացրա լատինական սկզբունքը, որը անգամ ֆրանսիական հեղափոխականներն էին պահում, անգամ իրենք էին պահում, այս սկզբունքը ամբողջությամբ ոտնահարված է մեր երկրում Մանվել Գրիգորյանի գործով։ Նիկոլ Փաշինյանը վախենում է Արցախի հարցում պատասխանատվությունից։ Այո։ Ինչու եք այդպես կարծում, որ ասում է Արցախը պետք է ինքն իր փոխարեն բանակցի սեղանի շուրջ։ Նաև Արցախին բանակցությունների սեղանի շուրջ վերադարձնելու նախաձեռնությունը որքան էլ ողջունելի է, բայց լի էր իրականացման փուլում այնպիսի սխալներով, որ տեսանելի ապագայում ես Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կամ պատասխանատվության ներքո բանակցային գործընթացում այդպիսի հեռանկար ավաղ այս պահին չեմ տեսնում։ Այդ հնարքը, որ թոգան ղարաբաղցիները իրենց անունից բանակցեն, ժամանակ ձգելու և պատասխանատվությունից խուսափելու տպավորություն է թողնում։ Իհարկե Արցախի ժողովրդի ձայնը որոշիչն է այս հակամարտության կարգավորման մեջ։ Այդպես եղել է մինչև Նիկոլ Փաշինյանը, հեծանիվ հորինել պետք չէ, ավելին, իր ինքն էլ շատ լավ գիտի, քանի որ իր ձեռքի տակ է Ղարաբաղյան դոսիեն բանակցությունների, որ Ղարաբաղի վերադարձը բանակցային սեղանի շուրջ խոսացված էր արդեն Կազանում համապարփակ խաղաղության, համապարփակ համաձայնագրի նախապատրաստման ու ստորագրման համար, և այն մարտավարությունը, որ իբր ինքը պատմել է Ղարաբաղյան կողմին ու Ղարաբաղյան կողմը համաձայնել է, հա, այս վերջին մեղադրանքները, ի՞նչ մարտավարություն, ընկեր։ Ընդամենը շաբաթներ առաջ դու ասում էիր, որ դու խոստովանում էիր, որ ծրագիր չունես, համալսարանում իր հանդիպման ժամանակ, ասում էր, գրեք տվեք, գնամ կարդամ։ Այդ ի՞նչ մի հայացակարգ ունես դու։ Նախորդը չես կարողացել պահել, Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները այս մեկ տարվա ընթացքում դուրս են եկել Միսկի խմբի համանախագաների գերակայությունների տիրույթից։ Եվ դու դրա մասին հիշում ես միայն այն ժամանակ, երբ որ քեզ պարզապես դեմ են տալի պատին, ինչպես ԱԳՆ-ն վերջերս վերջապես հիշեց այդ պայմանավորվածությունների կատարման պահանջի մասին։ Այսպիսի այս շարքը կարելի է երկար շարունակել։ Նորից կրկնեմ, որ Արցախյան հիմնախնդիրը այն խնդիրն է, որտեղ Հայաստանի քաղաքական ուժերի 99 ու 9.5%
պատրաստ է դնել մի կողմ ամեն ինչ ու գալ Նիկոլ Փաշինյանի կողք կանգնել։ Մենք կանգնելու ենք հարկ եղած դեպքում մեր դրոշի տակ, անկախ նրանից, թե դրոշը այդ պահին ում ձեռքերում է։ Բայց սա չարաշահել չի կարելի, սա շահարկել չի կարելի, ինչպես Նիկոլն է սիրում ասել, մեր բարեկրթությունն ու հայրենասիրությունը թուլության հետ մի շփոթեք։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքն է, դրանից օգտվեց Արմեն Աշոտյանը, մենք կհանդիպենք։ Ստացություն։